Եւ հիմա Արցախյան պատերազմը, ցավոք սրտի, այն ելքը, որ եղել է, որ մենք պարտվել ենք, իսկ ինչու ենք պարտվել, որտեւ ռուսամետ ուժերը, որոնք որ ոչ թե հայամետ են եղել, կամ ոչ թե հայ են եղել, այս կասկած չտեսաք բան են, Մարգարիտա Սիմոնյանը ասում է, ԴՆԿ անալիզ եմ արել, ասում է, հայ չեմ, չգիտեմ, 13% եմ հայ, ես գիտեի, այս հրա համար եմ ասում, արա հələ գնացեք անալիզ արեք, մենք գիտենք, որ դուք հայ չեք, պետք չի դուք էլ հելլեք ձեզի ասեք, այ դրա համար էլ ասում են, գնացեք անալիզ արեք, որ դուք էլ տենաք, որ դուք հայ չեք։ Ես չգիտեմ, հայ ազգանունը կպցրել ձեր վրա որպես բրենդ, ֆրֆռում եք, բայց դուք հայ չեք, որտեվ հայը ձեր նման տականք չի լինում, մուտիլովչիկ չի լինում, մանիպուլատոր մանիպուլատորչիկ չի լինում, չգիտեմ ոնց են ճիշտ ասում։ Հա, մանիպուլյացիա անող չի լինում։ Ձեր նման հայ աշխարհի վրա չկա։ Դուք շակալի նման մտել եք հայի արունը, քաշում եք, քաշում եք, քաշում եք, երկիրը ուզում եք, խառնեք։ Ի դեպ, դուք նկատել եք, որ սրանց բլոգերիկները նույնպես սրանց նման տականքի նման սենց ինչ-որ սաղորը քֆուր, քյաֆար, սենց ուզենան փչացնեն այս մթնոլորտը Հայաստանում, սենց ինչ-որ ճնշումներ լինի, սենց սխմվածությունը լինի մարդկանց մոտ։ Այս սրանք սաղ անում են այս ռուսամետիկները։ Էսի սենց ինչ էի էլ։